میشه پاک جوت نه پاک سیکل می جوتین نه تو یاد میشه جوتین چه چه حالات بیت این چی بود مار دی راسلی کاس جوتین تو سه پاک جوتین تو این خارت چه جوت میانم این تو عمود که زوره من عمود که عمود که عمود که ذاتی هیچ چیز نه نه هی تا چی باده که کلک شو اکسار شو مار مستر کو مار تو چاکاتا گیره شو اکسار کو چاکاتا گیره مار تو Երիկ թեղաբարը արդեն, ասի մինդը կարի։ Բայ, եթե գաղտնիք չկա, ինչի՞ չեն կարի։ Արդե հերիկ, գաղտնիք ես պան ժողովրդից եք ասա պան որը գիտելիքներով ազգենք, չէ՞, բայց անքատ ապացուցում եք որտեղ։ Ինչո՞ւ ենք ապացուցում։ Ինչո՞ւ ենք ապացուցում։ Այսինքն էս ժողովուրդ, հա, համակերպեն, համակերպեն։ Մի համակերպեն։ Եղամ, հարցերն ապարը խեք, հա, ինչի նպատակ։ Ես չեմ ասել։ Ես չեմ ասել։ Որպես Կիրանի գիացի գյուղացի, քո այսօր գյուղի հարցը դրված է։ Ինչ առաջարկ ունես քո գյուղացիների։ Հերվի ժողովուրդը որ ձեզ տեսնի։ Քո առաջարկը ի՞նչ է։ Ինչ, հա։ Ինչ, դու ի՞նչ ես առաջարկում։ Ես առաջարկում եմ այս գյուղի падգամավոր, որպես գյուղացի։ Հանգիստ, այսինքն խնդիրները լուծի։ Ո՞վ լուծի։ Անունը դու, գյուղացու անունը մեկը հիմա այստեղ շեշտի, ասա Պողոս, էլ էս հարցը լուծի։ Բնակիչները։ Էս ձեր գյուղացիներն են ամբողջը։ Ներողություն, էս ձեր գյուղացիները։ Ահա, ո՞վ է լուծում էս հարցը, մեկին շեշտի, կոնկրետ ասա։ Մենք էլ թողենք գնանք։ Ուրեմն այդ մանիպուլյացիան, որ դու հիմա անում ես, աղջիկ ջան, ես 88 թվից, ես գիտեմ, այս գյուղը իմ համար թանկ գյուղ է, ու քո համար թանկ գյուղ չի։ Գիտեմ, որ դուք այստեղ բնակում եք, իմ համար շատ թանկ գյուղա։ Թանկ գյուղ չի։ Եթե թանկ գյուղը լինի, դու այս գործով իմաստեր չես զբաղվի։ Այսինքն դուք դեմ եք, որ ես ուղիղ հերացակում իրականում։ Թող է, ես դեմ եմ հարցադրում։ Հայաստան խմբակցության падգամավորը դեմա, ուրեմն ես է ֆիքսում եմ, որ դու բաց նպատակներ եք հետապնդում եւ աստված ձեզ դատավոր ու դատաստան։ Սպասի։ Հասկացա՞ր ինչ։ Բանա ջան, ես եմ թանկ։ Ես եմ թանկ։ Ես ուղղակի